փորձում էի Եվրոխորհրդարանի պատգամավորներին համոզել, որ եթե Վրաստանը ուզում է համոզիչ օրինակ դրսևորել Աբխազիայի և Օսեթիայի վերաբերյալ, ինք կարող է դապատցել, ասենք, Չավախկի առումով, երբ Չավախկին տրվի այդ ինքնավարությունը։ Եվ ինչ որ կերպ իրենց կողմից ընկալվելի էր այդ բոլոր իմ հարցադրումները, և ոչ մեկը, գրեթե ոչ մեկը չնդիմացան այդ հարցերին, որովհետև մեր պահանջները հիմնականում միջազգային իրավունքին համահունչ, եվրոպական սկզբունքներին համահունչ պահանջներ էին։